Բարդա կողտնաստեմ աղբերս։ Լեսը լես գիրոյի մասին։ Ես իրա հալալ աղբուր տղենը։ Անում ես թաթուլա։ Հալա, կլիշկ ես կաշը։ Ուրախ եմ կաշճան։ Միրոն հարգված մարդա։ Հոպարունեմ աշխարը չուլի։ Իսկ ես ուրոդները չգիտեն իրենց գլխի գալիքը։ Անասունի նման հարցական վրեջ չթողին, մի բարխոզան բացատրվեմ։ Լսել ես օրնոր Երևան եմ եկել, երկար բացակայությունից հետո։ Նրան հենց այլոպորտ միլիցեքա տևել ես օրնորին, բելիստ է։ Գրիգոր ախպեր։ Դա տվար կար, իրա խելոք չեր պահում, երկար չապորախ տվի։ Դե թեմա չկա կաշճը։ Լավ օգնած եմ, ուզում եմ քնեմ, հետո կխոսանք ապեր։ Ծավը տանևոմ կասի պրոբլեմ չկա։ Քնի հանգստացի քնես, հետո կխոսանք ախպերս։